Այսքանով ամփոփենք, անցնենք բլից հարցերին, որը կխնդրեմ ավելի արագ պատասխանել։ Փորձեմ։ Քաղաքական գործչի ամենակարևոր հատկանիշը։ Համոզմունք։ Քաղաքականությունը ծառայություն, թե կարիերա։ Ծառայություն։ Ձեր ամենամեծ քաղաքական սխալը։ Չասեմ։ Ունեցել եք։ Բայց ես խնդրել եմ անկեղծ լինել դե, դրա համար։ Անկեղծ չեմ ուզում ասեմ։ Կխայտառակվի հանրություն։ Մի օր մեմուարներում կգրեմ։ Որ որոշման համար եք ամենաշատը քննադատվել։ Շատ որոշումների։ Երևի քննադատվել չէ, բայց թիրախավորվել երևի Միքայել Մինասյանի հորը գործից հանելու։ Այսօր ինչի համար եք առավել պատասխանատու զգում։ Մեր կառավարության ցանկացած քայլի առավել չկա։ Իշխանությունը փոխում է մարդուն։ Պետք է ուժ ունենաս, որ չփոխի։ Ձեզ երբևէ ճնշում գործադրել են, որ քաղաքական որոշում կայացնեք, երբ եւ ով։ Ոչ։ Որ հարցում եք համաձայն ընդդիմության հետ։ Դժվար է ասել, չեմ մտաբերի։ Դե եղել է հարցեր, որ համաձայնվել եմ, նես չի որ չկան տենց հարցեր, բայց շատ մանր հարցեր են եղել։ Ստրատեգիական հարց չկա։ Որ հարցում եք ամենաշատը վիճել թիմակիցների հետ։ Շատ հարցերում։ Տենց մի հարց չկա։ Մենք միշտ էլ վիճում ենք։ Վարչությունում երևի։ Հանրային վստահությունը իշխանության նկատմամբ աճում է, թե նվազում, ո՞նց եք չափում։ Կարծում եմ աճում է։ Չափելը ո՞նց եք հասկանում։ Ընտրությունները ցույց կտա։ Մի բան, որ հանրությունը սխալ է հասկանում ձեր մասին։ Չեմ կարծում, որ տենց բան կա։ Ուրիշ բան, որ հանրության կարծիքը սխալ է ներկայացվում, որ դա իբր հանրության կարծիքը։ Մի բառով այսօրվա սոցիալական վիճակը։ Դեպի բարեկեցություն։ Մի բարեփոխում, որ պետք է անել անհապաղ։ Չկա տենց մի բարեփոխում, որ անհապաղ։ Բոլոր բարեփոխումները պետք է անել անհապաղ եւ հերթով արվում են։ Որ դեպքում կասեիք սխալվել եմ։ Երբ որ սխալվեի։ Չեք սխալվում։ Սխալվում եմ ու ասում եմ։ Ձեր գլխավոր մոտիվացիան քաղաքականության մեջ։ Տրված ժամանակում փոխել շատ բան։ Ի՞նչն է ձեզ ամենաշատը վախեցնում որպես մարդ։ Չհասցնելը։ Քաղաքականությունից դուրս ինչպիսի մարդ եք։ Անտանելի։ Կատակ եմ անում։ Տանը, տանը անտանելի։ Անհասանելի, լավ, սենց ասեմ, որտեղ մենակ քաղաքականությունն է ժամանակը տանում։ Ի՞նչն է ձեզ ամենաշատը նյարդայնացնում առօրյայում։ Տենց չկա հատուկ բան, որ նյարդայնացնում է, անկեղծ ասած։ Վերջին անգամ ե՞րբ եք փոխել ձեր կարծիքը կարևոր հարցում։ Ամեն օրը փոխում եմ։ Տենց բան ա, որ պետք է կոնկրետ լինի, որ ասեմ, չեմ կարա տենց ասեմ։ Ինչպե՞ս եք արձագանքում անձնական վիրավորանքներին։ Զուսպ։ Կա բան, որի համար զղջում եք։ Շատ։ Ի՞նչն է ձեզ երջանկացնում քաղաքականությունից դուրս։ Հեծանիվս։ Ի՞նչը կուզեիք փոխել ձեր բնավորության մեջ։ Կան տենց գծեր։ Մի երկուսը նշեք, որ մենք էլ իմանանք։ Երևի համբերությունս մի քիչ ավելի շատ լիներ, չէր խանգարի։ Վերջին անգամ ե՞րբ եք ներողություն խնդրել եւ ումից։ Ներողություն եմ խնդրել։ Շնորհակալություն։ Պարոն Թորոսյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, հուսամ հանրությունը եւս ձեզ բացահայտեց։ Շնորհակալ եմ։ Արմլուր լրատվականի հարգելի հետևորդներ, մենք դեռ կհանդիպենք։